Ֆուտբոլը իմ համար կյանք է, առանց ֆուտբոլի չեմ կարող ապրել։ Ապագան շարունակելու մտադրությունն է։ Շատ սիրում եմ ֆուտբոլը, իմ հոբին է, իմ կյանքն է։ Երբ առաջին անգամ հաճախեցի ֆուտբոլի, ես զգացի, որ վերջ, առանց դրա չեմ կարող ու հիմա ամեն օրս ապրում եմ դրանով ու մտածում եմ, թե երբ կգա պարապմունքի կամ խաղի օրը, որ ես էլի այդ լավ զգացողությունը զգամ։ Ֆուտբոլը իմ ապագան է։ Հավես սպորտաձև է։ Կյանք։ Կյանք է։ Ամեն ինչը։ Մրցակցություն, ընկերություն, սեր։ Ֆուտբոլում ինձ ուրախացնում է իմ թիմի խփած գոլը, թիմային հաղթանակը, նույնիսկ գոլ չխփելը, բայց հաջող գրոհ անցկացնելը։ Սիրում եմ, որ շատ գոլեր խփեմ, ասիստ անեմ։ Լավ խաղալ, ընկերների շփվեմ ֆուտբոլի տեղում։ Սիրում եմ հաղթանակները, գոլերը։ Հայաստանի հավաքականի բոլոր ֆուտբոլիստներն են։ Սիրում եմ Էդուարդ Սպերցյանին։ Դե Սպերցյանը շատ կարգապահություն ունի եւ նա շատ թիմային խաղացող է։ Ինձ ոգեշնչում է Նեյմարը, Մեսին։ Մեսին ոնց որ այս աշխարհից չլինի։ Ռոնալդոն, Նեյմարը, Ռոնալդինյոն։ Ռոնալդոին իր պայքարելու ու լավ խաղի համար, Նեյմարին իր սիրուն ֆինտերի համար, Ռոնալդինյոին իր խաղի ու էլի ֆինտերի համար։ Ռոնալդո, Մբապե։ Համաշխարհային ֆուտբոլիստներից սիրում է Ռոնալդոն եւ Մբապեին։ Ես ուզում եմ դառնամ ֆուտբոլիստ Մեսիի նման։ Ինձ ոգեշնչում է համաշխարհային ֆուտբոլիստներից Կրիշտիանո Ռոնալդոն։ Շատ աշխատասեր է։ Շատ եմ ուզում նմանվեմ Մբապեին, մեկ էլ Մարսելոյին։ Մարսելոն, որովհետև իմ կարծիքով այս ժամանակաշրջանի լավագույն ձախ պաշտպաններից էր, իսկ Մբապեն իր արագության, դրիբլինգի ու խաղը կառավարելու համար։ Որ ճիշտն ասեմ, ես չունեմ սիրելի ֆուտբոլիստ, որովհետև ամեն ֆուտբոլիստ ինդիվիդուալ է իր խաղաոճով։ Կուզեի լինեի ամենալավ ֆուտբոլիստներից մեկը ու վնասվածք չստանայի։ Կցանկանայի իմ կախարդական ուժը, որ լիներ արագություն։ Կուզենայի ժամանակը կառավարել։ Կուզենայի լինել ուղղակի լավագույնը ամենտեղ։